Ապարանում ոչ ավել ոչ պակաս արդեն նորոգում են գյուղական բնակավայրերի շատ նեղ փողոցները։ Քաղաքապետ Կարեն Եղիազարյանը տարիներ առաջ է խոստացել Ապարանում ներառյալ փոքր բնակավայրերը անբարեկարգ փողոցներ չպետք է լինեն։ Հարցը ավելի քան 80%-ով մոտենում է լուծման, համայնքի ղեկավարը տեղում է ծանոթանում աշխատանքներին, բնակիչները զարմացած են, որ հերթը հասել է իրենց նեղ ու ոչ այնքան շատ շահագործվող փողոցներին, անգամ պատրաստ են իրենց հողից կտոր տալ, որ ճանապարհը մի քիչ լայն կառուցվի։ Թող բանեն, մինչև գազի տրուբեն թող լեննա։ Լսակ, մինչև գազի տրուբեն լայնացած ճանապարհը Ես ասել եմ։ Վարդենիս բնակավայրում օրինակ 5 փողոց է հիմնովին նորոգվում, արդեն հասել են հողային աշխատանքներին, շուտով նաև ասֆալտը գյուղ կհասնի ու հրաժեշտ կտան երբեք չկառուցված ճանապարհներին։ Այստեղ սակայն Կարեն Եղիազարյանին խնդրանք ունեն, 14 փողոցի մի հատվածում ճանապարհը վերջանում է, քանի որ գետ է հոսում, ուզում են, որ փոքրիկ գետակի վրայով ճանապարհն անցնի ու երկու թաղամասը իրար կապի։ Եղիազարյանը միանգամից հանձնարարեց խնդիրը լուծել, այդ հատվածը ևս ներառել շինարարության մեջ։ Շատ, շատ։ Մանավանդ պարոն Եղազարյանը շատ ու շատ իր գյուղերի համար ամեն ինչին ինչ է դիմել ենք, ինքը օգնել է, չի հրաժարվել օգնությունից կյանքում։